մասնակցելու եք ազգային ժողովի ընտրություններին? Անպայման։ Չէ։ Անպայման։ Այո։ Անպայման։ Հա, մասնակցելու եմ բնականաբար։ Չեմ հետաքրքրվում։ Ոչ։ Այո։ Քվեարկության կարգին ճանաչ եք։ Ճիշտն ասած, չեմ խորացել, ուղղակի գիտեմ ում պետք է ընտրեմ, բայց ոնց ինչ այդ մասը դեռ չեմ խորացել։ Ահա։ Տեղյակ եմ, իննը քվեարկություն պետք է տան, մեկի վրա պետք է նշվում անենք, մնացածը ուրիշ արկղ գցենք, նա դնենք ծրարի մեջ, առանց փակցնելու գցենք։ Չէ, չի հետաքրքրում ընդհանրապես։ Ոչ չեմ մասնակցել, չեմ հետաքրքրվել, չգիտեմ։ Ասած ես գիտեմ ու չգիտեմ մնացածները ոնց են պատկերացնում, դե ու չի հետաքրքրվում, որտե՞ց իմանան։ Ծանոթ եմ, գիտենք։ Այո։ Այո, հեռուստատեսությամբ հաճախակի լուսաբանում են։ Ձեզ որևէ ուժի կողմից խոստումներ տրվել են այս կամ այն խնդիրը լուծելու համար։ Չեմ իմանում, ճիշտ ասած։ Մեր ուղղակի ես տեսել եմ պոստերները, որ կպցրած են, բայց ինչ որ խոստումներ բան չեմ լսել։ Բոլորովին։ Ինչպես միշտ ոչ։ Մեն ինչ որ հավաքներում ասում են դա, մնացած ձեր բակեր-մակեր չեն մտնում։ Չէ։ Չէ, որովհետև չեմ հետաքրքրվում։ Ոչ։ Ես աշխատում եմ չլս։ Չկենտրոնանամ այդ խոստումը, ես ինքս ունեմ իմ կարծիքը եւ դա կլինի քվեախիցիկում իմ ընտրության արդյունքը։ Որոշել եք ու՞մ օգտվել քվեարկելու։ Դա համարեն գախնիկ։ Որոշել եմ։ Այո։ Չէ, որոշել եմ։ Այո։ Հա, որոշել եմ ասեմ։ Որոշել եմ, բայց գախնիա։ Այո։ Հանրապետական։ Իհարկե։